Kaşık erk neydir keru Ne rasme çer nalega Anva herosa Gyanku mahvan paykarer Ne ramitke haktelner Aryuti beser kırvum Haktanaka ir sırdum Tekus darer el ansnin Kosakranka çimari Dumer heros kacari Ankar hanun mayhogi Վերջին խոսքը տասացիր դու հենց կրվի դաշտում Աստված պահի իր ընկերներից վերադառնան տուն Մի հանքյուր էլ ինձնից տարեք իմ ծնողներին Ասեք նրանց ամպերից վեր ապրում է որդին Հադրութում, միշտ առաջ էր նա գնում Ու ետ երբեք չեր նայում, հաղթանակ էր երազում Քո մեջ ուժն էր հայրերի, պաշպականգն էլ մայր հողի Թող շուն թուրքը իմանա, որ չի հաղթել նահայի Օրը կգա հատուցման, ծնվեն քաջեր քեզ նման Մեր պարծանքն ես հայազգի, հերոս Նարեկ Գալստյան Վերջին խոսքը տասացիր դու հենց կրվի դաշտում Աստված պահի իր ընկերներից վերադառնան տուն Մի հանքյուր էլ ինձնից տարեք իմ ծնողներին Ասեք նրանց ամպերից վեր ապրում է որդին Ծնվեն քաջեր քեզ նման Մեր պարծանքն ես հայազգի Հերոս Նարեկ Գալստյան Վերջին խոսքը տասացիր դու Հենց կրվի դաշտում Աստված պահի իր ընկերներից Վերադառնան տուն Մի հանքյուր էլ ինձնից տարեք Իմ ծնողներին Ասեք նրանց ամպերից վեր Ապրում է որդին Վերջին խոսքը տասացիր դու հենց կրվի դաշտում Աստված պահի իր ընկերներից վերադառնան տուն Մի հանքյուր էլ ինձնից տարեք իմ ծնողներին Ասեք նրանց ամպերից վեր ապրում է որդին Ասեք նրանց ամպերից վեր ապրում է որդին Ես Նարեկ Սերգեյ Գալստյանս առաջանցնելով Հայաստանի Հանրապետության դիվանագիտության հավասար երթվում եմ։ Ծառայում եմ այրենիքի։